Այո, միավը անբուժելի է, սակայն միավ դրական մարդիկ ստանալով հակառետրովիրուսային բուժում կարող են ապրել այնքան, ինչքան կապրեին, եթե միավով վարակված չլինեին։ Պետք է համաձայնվեմ Ռուբենի հետ, քանի որ եթե մարդը արդեն միավով վարակվել է, պետք է բուժում ստանա, որպեսզի ձիահ չզարգանա եւ փոխանցման ռիսկը նվազի։ Վիրուսը գոյություն ունի եւ հենց դրա պատճառով առաջանում է հիվանդություն, ձիահը, որի հետևանքով էլ մահանում են շատ մարդիկ։ Եթե աշխարհում տարեկան այդքան դեպքեր են գրանցվում, ուրեմն վիրուսը ինքնին գոյություն ունի, իսկ մնացածը, այսինքն հարցերը, որոնք վերաբերվում են գոյություն չունենալուն, դրանք ուղղակի միֆեր են։ Դյուրթը։ Ոչ սուտ է, միավ դրական հղիկինը կարող է ունենալ առողջ երեխա, եթե ընդունում է հակառետրովիրուսային պրեպարատներ։ Պետք է հետևել միանշանակ միավի կանոններին, քանի որ գիտենք, որ միավը փոխանցվում է մորից երեխային հղիության ժամանակ կամ կրծքով կերակրելիս։ Չէլ, ես էս հարց առաջինը չպատասխանեմ։ Սովորական շփման ընթացքում միավը փոխանցվելու որևէ տարբերակ չունի եւ հանգիստ կարող ենք շփվել թեկուս միավ ունեցող անձի հետ։ Եթե ես ունենայի միավ դրական ընկեր, միանշանակ կշարունակեի շփվել իր հետ, նույնիսկ կօգնեի իրեն հաղթահարել իր հոգեբանական խնդիրները։ Միավը փոխանցվում է 3 ճանապարհով՝ մորից երեխա, արյան եւ սեռական ճանապարհով։ Մնացած բոլոր տարբերակները բացառում ենք։ Իհարկե ոչ, որովհետեւ հանգիստ կարելի է շփվել առօրյայում եւ առօրյա շփման միջոցով բնականաբար միավը չի փոխանցվում։